Göçün. Amsi utna. Rumisi. Yere kaskes. Şey ne demek? Yere kaskes. Es Nevski evren. Leningrad'un. Fengstev. Es inans gastin medrovna. Es anayitna. İsk AES ahçıka meyatnayek. İki komentlerim Helen Ananyan'a. Helen Ananyan'a mer Amar մեկ ընկնդիրն է, որը նախ սախ հարցերի պատասխանը գիտի մեր, երբ ես հայկական եկեղեցի է, լսացուս տանձս, պատկերացրեցիք, այն Սնևսկիի վրա Գասինի դվորի դիմացը, ես անայք սեղվիրացավ, պամետնիկ արխիտեկտուրի Դոմարմանսկայ ցերկվի Սվիտոյ Եկատերինի, պաստրոին 1794 4 տարի սարքել են, ախրանյայիցը գասու դարձնել, ու ոնց որ ինձ երեկ ասեցին, ես տունն էլ այերինը, գնել են, ստեղ Կիրակնորյա դպրոցն է, հայկական, մի րոպե ընդեղ էլ ինչ-որ մի մարյալնի բան կա, միա դետեր նկարը, հա չէ, համարա նույն բանն է գրած, աստրոին. Ես խոսքով ես պահեմ դուք հետո կտարվեք, հա, ուզեցեք տրվել տեն, Մելնիկով իրստրույում և այլում, ես էլ Նևսկին, դե մտնեք ներս, չէ, մենակ ինչքը, ունցավիճակը, հետակին շենքը, հայկական տրադիցիաներով չի իհարկե, ինչ տրադիցիա, հունական, հռոմեական, հա, այս շենքը, որ ասում է, ես հա, Նևսկին է, ստեղ նաև գրացում, Ռուսահայոց թեմ, հայ առաքելական եկեղեցում, ասինքն ինֆորմացիան ճիշտ է, որ շենքն էլ մերոնքականներին է, Помню и требую. Русерен чей-то союз нашел. Я составил операцию Катарине, а и Арагеляка и Кевенси Карусвелле, Чартарапет Фельтен. А стех, Мики Чавели Ельгара Карусвелле, Энгерацов Чорстарьер, стех Инна. Думаю, танк. Ես գրացա դարս Վիտյեշովը պատրիարխը Ալեքսի III-ի Սիրա Ռուսի Մոսկովսկի որ ես ճրակից չվարեն մոմերը լավ տվա չէ գեղեցիկ է շատ ու լավ կենտրոն տեղա
Հրալից ես ոչ մի քաղաքում չեմ հանդիպել հայկական եկեղեցի, այսօր զանգ են տալի միրապեն, վատ տեղ որ գտնվի։ Ես էլ դուրսնա չէի նկատի, խաչքար ա, ես ա մոտենա մետ, ատ ռեսպուբլիկի Արմենիա կտրեղ Սուտլեցու Սանկտ Պիտերբուրգը, ես ա ստեղել ա վրա Սանկտ Պիտերբուրգ 300, սաց խաչքար ա։ Բայց հետաքրքիրը, ի սկզբանե շենքը որպես հայկական եկեղեցիա կառուցվի, թե ինչ-որ դեռ կարամ պարզեմ։ Հա, պարզեցի։ Ի սկզբանե սա կառուցվել է որպես հայկական եկեղեցի։ Ուրեմն Հովհանես Լազարյանը գումարի մեծ մասը ինքնատվել ու Եկաջինա երկրորդին դիմելա, ինքը հողը հատկացրել Պետերբուրգում այս եկեղեցին կառուցելու համար, ու ոչ միայն եկեղեցին, այլ կողքի շենքերն էլ են հայկական եղել։ Հիմա չէ, հիմա երկու շենքը օգտագործման էլի, արենդա են անցել տվել մեզ, ինձ թվում էր սեփական ա, բայց այն մեկը, որ ցույց տվեցի, ու հեսա դուրս գանք, մի հատ էլ կա, հետ էլ գտնեմ, հետ էլ ցույց տամ, ասեմ ինչի համար ա։ Ուրեմն մի շենքը ես մեկն էր, ինձ որ ասեցի, ստեղ դպրոցն ա, կիրակները։ Իսկ մյուս շենքը այս կողմերն ա, հեսա գնանք էդ ուղղությամբ մի հատ։ Իմիջիալից այս փոքր շատրվանն էլ ա, հայկական տրադիցիաներով բացառված չի մեր ընկերն, որտեղ նռը դուք նայեք։ Հիմա գնանք մեջքս ուղղությամբ, այս եկեղեցու հետևի կողմն ա, փաստորեն այս սաղ շենքերը հայերն էին առել, բայց հիմա չգիտեմ խի հայերինը չի։ Այս մեկն ա, հեսա մոտենամ հյուրերի տունը։ Հեսա նայեք գրած ա, հյուրատուն, հայ առաքելական եկեղեցու։ Ուրեմն հյուրատունը դա հյուրանոց չի, բացարձակ եկեղեցի աշխատողների համար ու եկեղեցական բարձրաստիճան հյուրերի համար ա նախատեսված։ Հա, ճիշտ է ասում, ստեղ նայեք 94-ից 98 ա դրած, ստեղ 91-ից, լավ, այդքան կարևոր չի իհարկե, դե ինձ թվում ա կազմեցիք չէ պատկերացում հայկական եկեղեցու մասին։ Դպրոցով, կիրակնորյա, ուսեց, դե լավ մնաք։